Մեկ ամսից կլրանա 1 տարին, ինչ պայմանագրային զինծառայող Վայեմանուկյանը դիրքերից անհետացել է։ Վայեմանուկյանը ծնունդով Վայոցձորի մարզի Գլածոր համայնքից է, աշխատում է Պաշտպանության նախարարության ենթակա զորամասերից մեկում պայմանագրային զինծառայող։ 2021 թվականի նոյեմբերի 12-ին խաղաղ պայմաններում 34-ամյա Վայեն ծառայեկից ընկերների հետ բարձրացել է Վայքի դիրքերից մեկը, ու այդ օրվանից հետո ընտանիքը նրանից որևէ տեղեկություն չունի։ Միջ դիրքեր բարձրանալը խոսել է կնոջ հետ երկու բար փոխանակել որդիներից մեկի հետ ու դրանից հետո կապը կորել է։ Փորձել են հետ զանգել, համարն արդեն անհասանելի է եղել։ Բարձրացելա դիրքեր, ժամը 12-ին տեղը հասա, դիրքերում կոպե ախմա, շորերն էլ չի փոխել, էլի։ Հենց ընկերը շփոթ մունքից ելնելով, վեշը մոռացելա մեքենայի մեջ, թողել են վերև պոստեր, ասել են կվերցնենք։ Իրանք 44 օրի պատերազմի մասնակից են եղել, ոտքից վիրավորում է ունեցել ընկերը, խնդրել է, ասել է համ պոբրեմ, համել ոտքս ցամ է, լիկը գնաց վեշը էսպես, դե ամուսինս էլ չի մերժել, գնացել է, գնացել է, վեշերը վերցել է, հետ է եկել, հետ գալու ճանապարհից արդեն չկա։ Կինը Լիաննա Մելիքսետյանն ասում է, հնարավոր բոլոր պետական գերատեսչությունների դռները թակել են, եղել զորամասում հարց ու փորձ արել, որևէ մեկը չի տեսել ու չի լսել, թե ինչպես ու ինչ հանգամանքներում է անհետացել ամուսինը։ Գիտի միայն, որ այդ հատվածում հայկական դիրքերի շատ քիչ հարավորության վրա ադրբեջանական զորքերն են տեղակայված։ Պայմանագրային զինծառայողի անհետանալուց հետո հարուցվում է քրեական գոր դասալքության հոդվածով, որն ըստ կնոջ հետագայում հերքվում է։ Դասալքության հոդվածը հանեցի, հիմա իրան տվել են սպանվածի, այսինքն անհայտանցի կողմից սպանված, դին անհետացված, դա էլ որ լինի հակառակորդի կողմից, էլ հիմա չգիտեմ, տեսնենք ինչ ա լինի։ Հա, մեղադրել էին, որ պոստալ եք է, դատական բան էին դրե իրա վրա կալանավորման հոդված էին դրե, որ իրան գտնեին ու կալանավորեին, այսքան էս, հա, այսի հերքվել արդեն, եթե չեմ սխալվում, հունիս ամսին։ Անհետացած պայմանագրայինի եղբայրը Հայկ Մանուկյանը ևս աշխատել է ՊՆ-ում, բայց առողջական խնդիրների պատճառով նոր պայմանագիր վերջինիս հետ չեն կնքել։ 3 օր առաջ է եղել Պաշտպանության նախարարությունում հանդիպել տեղի պատասխանատուներից մեկի հետ։ Կոչումն ու անունը չի հիշում, բայց ասել են, որ նորական աշխատանքներ չեն իրականացնում։ Իդեպս ընտանիքի անդամների վայրին փնտրել են ընդամենը 4 օր, հետո ասել են, ձմեռ է, ձյունը կհալի, կշարունակեն ու վերջ։ Առաջ 3 օր մանենեք ու հալևս մանենք, հետո 16-ի դեպքը եղավ, նոյեմբերի 10 սպեցի դեպքը արդեն գործը քնավ, դրանց հետո արդեն ձուն եկավ, ձուն հալվելուց հետո որոնական աշխատանքը կկատարեն, որոնական աշխատանքներից հետո ոչ մի էլ արդյունք չտվեց։ Ես ընդի ասի, որ թերի է կատարել, ձեր ծառայությունը թերի ա էլի, ասում ա խի, ասում է ձեր պաճառներ բերի էլ, ասում ես եմ ծառայել, ձեր բանը չեմ տեսել, բանը ասում խնդիր չկա, ես ընդունում, ասում է մի տարվա մեջ ոչ մի անգամ այցելություն չի արացել, ինչ ա կատարում, իր ընտանիքը ոնց ա ապրում, ոնց չի ապրում, բայց ճիշտ եք ասում, բան, գործը քնվում է, սպասեք մեր պատասխանին, մի քանի օրից մենք եկել կգանք կտնենք, դենա ոչ իրաս վիճակով ոնց են ապրում։ Պայմանագրային զինծառայողի ընտանիքն ապրում է սոցիալական ծանր վիճակում, ընտանիքը զրկված է ապրուստի տարական պայմաններից, նախկինում գոյատևել են Վահեի աշխատավարձով, հիմա նրա 3 անչափահաս երեխաները օրվա հացի խնդիր ունեն, գյուղում հիմնական աշխատանք չկա, ոչ Վահեի եղբայրը, ոչ էլ կինը չեն աշխատում։ Հիմնական մաս պետարանն է օգնում, քաղաքապետարանը չեն օգնում, ով կարմա օգնա, ով չէ, միաս նոպա։ Ինքը աշխատավարձը մաքսիմալ 122,000 էր, եթե դիրք չէր բարձրանում, եթե դիրք էր բարձրանում 182,000 դրամ։ Հա, բավարար էր, գործ էինք անում, դռներն էինք փոխում, մեր համար գործ էինք անում, էլի ապրում ենք, երեխեքին կարողանում ենք պահել, ոչ մեկից ոչ մի օգնություն չենք խնդրում, ոչ մի բան չենք անում, ենք մեր համար ապրում ենք, հիմա չգիտեմ, տեսնենք էլի։ Մամը ժամանակացման ես տանում եմ դասավորումը, բերում եմ պապակակավորումը, բերում եմ տանիսը մամայիս։ Մանուկյանները չգիտեն ում դիմեն, հստակ տեղեկություններ ընտանիքին որևէ կառույցից չեն հայտնում, Վայոցձորից Երևան հասնել ամեն օր չեն կարողանում, դրա համար դիմում են պատասխանատուներին օգնել գտնել Վահեին։ Գլածոր մտնող և հատկապես այս տան մոտակայքով անցնող ցանկացած օթար մեքենայի շարժը փողոց է դուրս տանում 34-ամյա Վահեի 3 փոքրիկներին հոր եղբոր երեխաների հետ, հույսով որ գուցե մեքենան կանգարի իրենց տան բակում։